համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Պաստորա թերթը գրում է. ԱԱՀ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը 2020 թվականի նոյեմբերի 21-ին հանրահավաքում ունեցած ելույթում խոսելով 2018-ի Նիջևանում անտառների բողոքի հետ կապած Փաշինյանի իշխանության արձագանքի մասին պատմեց, որ այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը տեսնելով, որ մարդկանց մի խումբ բողոքում է, հերթական հիստերիկ նոպայի մեջ զանգեց ինձ և ոստիկանապետ Վալերի Օսիպյանի և ասաց. «Ես ուզում եմ տեսնել արյան գետեր, սատկացրեք բոլորին»։ Սա Փաշինյանի բնորոշ ամենատիպիկ վկայություններից մեկն է։ Տեսնես հիմա ինչ գետեր հրանգ է տվել Նիկոլ Փաշինյանը իր ընկերոջը ՆԳ նախարարին։ Հրապարակորաթերթը գրում է, որքան էլ ԽՊ-ն ձևացնի, թե այս շարժումը չի սպառնում իշխանություններին, որ փողոց դուրս եկածներն ինչ-որ քաղաքական շահեր են սպասարկում, համաժողովրդական չէ պայքարը և այլն, թիմի ներսից ստացող ինֆորմացիան հակառակի մասին է խոսում, ցույց տալով, որ իշխանական նավը երերում է, եթե չասենք ճաքեր է տվել։ Այդ մասին են վկայում կուսակցական չաթերից արտահոսքերը, որոնցից տեղեկանում ենք, որ օրինակ պատգամավոր Լուլուն առարկում է վերևից իջած հրահանգին, թե Նիկոլ Փաշինյանի լուսանկարը տեղադրելու փոխարեն ավելի կրեատիվ պատասխան տանք սրբազանի պայքարին։ Երեկ տեղեկացանք, որ ԿՊ ադմինները ջնջել են ՖԲ-ի և Telegram-յան չաթերի խոսակցությունները, որ խուսափեն այլ արտահոսքերից և բացահայտումներից։ Իդեպ վերևներից ԿՊ-ականներին հանձնարարվել է առաջ տանել քարոշական այն թեզը, թե շարժումը մարում է։ Դրա ապացույցն էլ սրբազանի կողմից իմպիչմենտի գործընթաց սկսելու մասին հայտարարությունը, այլապես հրապարակավ կստիպեին, որ Փաշինյանը հրաժարական գրեր։ Հրապարակորաթերթը գրում է, Փաշինյանը մայիսի 8-ին աշխատանքային այցով Մոսկվայում էր, ուր կայացավ նրա հանդիպումը Վլադիմիր Պուտինի հետ։ Հանդիպման արդյունքում հայտնի դարձավ, որ ռուսական կողմը դուրս է բերել իր սահմանապահ ստորաբաժանումները ՀՀ Տավուշի, Սյունիքի, Վայոցձորի, Գեղարքունիքի, Արարատի մարզերից, որտեղ տեղակայվել էին 44-օրյա պատերազմից հետո։ Այս փաստն իշխանական քարոշչա մեքենան և իշխանականները փորձեցին ներկայացնել ինքնիշխանության սուվերենության պարզ ասած Պուտինին չենթարկվելու լույսի ներքո, նախատեսելով մի կարևոր հանգամանք, թե այդ ինչպես և ում որոշմամբ էին սահմանապահները հայտնվել իշյալ վայրերում։ Մինչդեռ նրանք այնտեղ էին հայտնվել Փաշինյանի որոշմամբ և խնդրանքով, իրականում խաղաղության պայմանագրի դեռևս նախնական տարբերակում Ալիևի ներկայացած պահանջներից մեկն էլ եղել է այն, որ հայ-ադրբեջանական սահմանին երրորդ երկրի ներկայացուցիչներ չպետք է կանգնեն։ Մեզ են տրամադրել նաև փաստաթղթի այն հատվածը, որտեղ սևով սպիտակի վրա բառացի գրված է. «Կողմերը պետք է բացառեն իրենց սահմանագծին երրորդ կողմի ուժերի առկայությունը»։ Այսինքն Փաշինյանը ոչ թե ինքնիշխանություն ու անկախություն է դրսևորել, այլ կատարել է Ալիևի հերթական պահանջը։ Հրապարակորաթերթը գրում է, երկու օր առաջ Նիկոլ Փաշինյանը մեկնել էր Արմավիրի մարզ, ամենանիկոլական մարզը, որն Ադրբեջանի հետ սահման չունի, ուստի հանձնվելի քողեր էլ չունի։ Մարզի ղեկավարությունն ամեն ինչ արել է, որ կտնաջան աշխատանք և լեգիտիմ վարչապետ շոուն լիարժեք լինի։ Ժպիտներ, ձեռքսեղումներ, գորովալից հայացքներ, ներկաները լարվեցին միայն Էջմիածնի թիվ 7 հիմնական դպրոց այցելության ժամանակ, երբ նա մոտեցավ ջրի ծորակին ու բացեց այն։ Բացեց, փակեց և բոլորը խորը շունչ քաշեցին։ Հիմնարարված դպրոցներում Փաշինյանը գնդակ էր խաղում, պատուաններ էր բացում փակում, առաստաղի բարձրությունն էր ձեռքով ստուգում։ Մի խոսքով, Բագրատ Սրբազանից սկսած շարժման սթրեսից էր դուրս գալիս։ Հրապարակորաթերթը գրում է, անգամ ժողովրդական շարժումը և երկրում տիրող անհանգիստ իրավիճակը ԿՊ-ականներին հետ չեն պահում ոյաժներից։ Այսօրին, երբ մարդիկ անհնազանդության ակցիաներ են իրականացնում, իշխանությունների դեմ խորհրդարանական խմբակի ներկայացուցիչներն իրենց չեն զրկում շրջագայություններից։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մեծաթիվ պատվիրակությամբ հերթական գործուղմանը կմեկնի։ 9 հոգանոց խումբը խորհրդարանի նախագահների 6-րդ համաշխարհային համաժողովի նախապատրաստական հանձնաժողովի նիստին մասնակցելու համար մայիսի 15-ից 18-ը կլինի Ժնևում։ Պատվիրակության կազմում միայն աշխատակազմի ներկայացուցիչները, նրա խոստակը, խորհրդականը, օպերատորը և այլ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, 2018 թվականի ապրիլի 15-ին Ֆրանսիայի հրապարակում ունեցած ելույթի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, եթե որևէ քաղաքացի ՀՀ-ն լքեց և չվերադարձավ 24 ժամվա կամ 1 շաբաթվա ընթացքում, համակարգը դրան ավտոմատ հանում է ընտրողների ցուցակից, հենց մտնում է երկիր, նորից ներառում է ցուցակ։ Պետք է ստեղծվի ընտրական հանցագործությունները հետաքննող հատուկ պարմին, որի ղեկավարի թեկնածուին պետք է առաջադրի ընդդիմությունը կամ ընդդիմադիր խմբակցությունները կոնսենսուսով։ Իհարկե, այս խոստումներից և ոչ մեկը չի կատարվել,
վիճակատրական հանցագործությունները հետաքննող հատուկ մարմին Հայաստանում չի ստեղծվել։ Ինչ վերաբերում է Հայաստանից մեկ օր անգամ բացակայողներին ընտրացուցակներից հեռացնելու խոստմանը, ևս չի կատարվում։ Ավելին, ընտրացուցակների վերաբերյալ փաստերն ու ահազանգները բազմաթիվ են, որ դրանցում տեղ են գտնում մահացած երկրից բացակայող անձին։ Կարճ ասած, Փաշինյանը կրկին խաբել է։